Բոլու խուտիտուս գանմալուբը շուկոմ մեզ ամետ անկարաս իսխիան մատ էրակտմա շեզրա թուրկետիս խելի սուպլեպաս ուսամձիմ ռեբենդատան ադգոմաս ուծխադաբեն Սոպլիո լիդերեբի մաչորի Սակարտոլոս պրեմիեր մինիստրի դա պրեզիդենտի։ Ավես մորգիտ էրակտի անկարաս ծենտրշի դետարլեմին ախետ կետի չոխելիս ռեպորտաշի։ Անկարաշի տերակտի շետեկադրամ դենի մետաղու պուլի ուկ է դակրձալես։ Մորգտան շեկրաբիլիմ սխորպտանատի սավիպիս նացիլի գաղշիրաբուլ Դամի բրունոս Էրդողանմա չեմի ձմիշվիլի միսի պոլիտիկիս գամո ուամրավմա չույնմա թանամոքալակեմ շույլի դակարգա, չեմի ձմիշվիլի մխոլոտ թեքուսմետից լիսիխով, իս ախալ գազրդադասի ծոցխլի ծավսեի Երակտի ստրոս դայիղուպա։ Կարդացուլթա շորիս էրտերթի տավա տերորիստի ամե որեկի միսի թանամ զրախվելի, ոտզդաչույն մետի դաղոպուլի դան շվիդի սավադմ ոպոշի մի խանի շեմդեք գարդայիցվալա։ Դանաղ մուլի ավտոմոբիլի թուրկետի զետակալակիս ծենտրշի գի ուվենիս պարկիս մախլոպլատ ապետքտա։ Դաշավեպուլի ասուցտա խուտյադա միանիդեն սամուցտատի ամդրոմդ է սավադմ խոպոյպշի իմ խոպեպա։ Համդենի մեզ Մանքանը չույնս մախոլուբլա դիխու, ացամշի ավտոմոբիլի ապետք դա, իկվեմ դգարի ավտոբուզիս նացիլ էբի հայերշի ապրին դա, էրտի լիտոնիս նացիլի մետամեցա, խուտի գարդացուլիլի դա վինախե։ Թուրկուլի մեդիիս ծնոբիտ ամերիկի շերտեպուլի շտատեպիս Սայլչոմ անկարաս ծենտրշի մոսալոդնելի տերակտիս շեսախեպ տավիսի մուկալակ է բիգա ապտխիլա։ Թուրկետիս շինագան սակմետա Սամինիստրոշիկի ացխադեպեն Ուսապտխոյովի զոմեբի գամկացրեպուլի իխո գացեմուլի իխո շեսաբամիս ինստրուկցի էբի թումցա Սամցուխարո տերորիստուլի տավդասխմեբիս ասի պրոցենտի տավիդ է նացիլ է բաշե ուծլեբելի է։ Ակտոմբրի շեմդեք Թուրկետիս դետակալակշի ուկո է մեզ-ամեզ իսխլիանի տավտասխմա գանխործիլ դա, ադգիլոբրևի մոսախլովիս նացիլի մորիգի տերակտեպիս գանխործիլ է բաս արգամորից խավս։ Թավդասխմա Թուրկետիս գուլչի գանխործիլ դա դա ես իրվելի շեմտխոյվա արարիս ես բոլո ոտխի խուտիտույս գանմալովաշի մեզ-ամետում է ոտխե տերակտի է, շիշով թավդասխմա բի արշեցղնեպա։ Կուրտեպսադա Թուրկետիս խելի սուպլեպաս շորիս Սամխիդոբաշը տախմեպա իվլիշի դայիղա։ Համդենի մետ վիակվեղնիս Սամխրը տնացիլշի Սամխեդրո օպերացիամ իմ դինարեոպս։ Թուրկետիս գենշտաբիս մոնեցեմ էբիտ օպերացիս շետեգ